Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, ժամանակը քիչ է, եւ ես կփորձեմ մեկ փոքրիկ պրակտիկ օրինակի միջոցով ամփոփենք այն բանավեճը, որ տեղի ունեցավ պարոն փոխնախարարի եւ ազգային ժողովի պատգամավորների միջեւ։ Ընդհանրապես եկեք հասկանանք, վարկերը լավ բան են թե ոչ, հա, դրանք ինչքանով են պետական թե ոչ։ Այստեղ ես կարծում եմ ամենահիմնական խնդիրը նրանում է կայանում, թե այդ վարկերը ինչպես են օգտագործվում, որովհետև երկար ժամանակ, երկար տարիներ մենք այո պարտքեր ենք կուտակել, բայց այդ պարտքերը ըստ էության վարկերը անարդյունավետ են կիրառվել, որովհետև որոշ մարդիկ այո թալանել են, կերել են դրանք, եւ այդ գումարները վերջի վերջո երկրից դուրս են գնացել, հետեւաբար նոր տնտեսական արդյունք իրենք չեն առաջացել։ Հիմա երբ որ մենք վարկերը օգտագործում ենք նպատակային, ապա դա շատ կոնկրետ արդյունք է բերում։ Մենք պետք է պատկերացնենք այսպիսի օրինակ, կա երկու քաղաքացի, որոնցից մեկը ունի 2 միլիոն դրամ վարկ, բայց ունի, բայց այդ 2 միլիոն դրամ վարկով գնել է մեքենա եւ տաքսի է վարում եւ օրինակ 15,000 դրամ օրական գումար է աշխատում։ Երկրորդ քաղաքացին վարկ չունի, բայց այդ քաղաքացին, եթե վարկ չունի, նաեւ մեքենա էլ չունի, հետեւաբար չի կարողանում գումար աշխատել։ Հիմա եթե գնահատում ենք, մեկը ունի 2 միլիոն դրամ վարկ, մյուսը չունի վարկ, բայց իրականում ըստ էության, քանի որ երկրորդ առաջին քաղաքացին այդ վերցրած վարկով գնել էր մեքենա եւ այդ մեքենայով օրը 15,000 դրամ գումար է աշխատում, նա շատ կարճ ժամանակ հետո իր վարկն էլ է վճարելու եւ իր ընտանիքի բարեկեցությունը շատ ավելի լավ վիճակում է լինելու, քան այն քաղաքացին, որը վարկ չունի։ Այսինքն, սա խնդիրը հետեւյալում է, վարկերը վատ բան չեն, վատ բան են վարկերը վերցնելը եւ անարդյունավետ ծախսելը, ոչ նպատակային ծախսելը, եւ որ ամենավատն է վարկերը վերցնելը, թալանելը, ուտելը, լափելը, դրանք վերջում երկրից դուրս հանելը, այդ դա ամենավատ բանն է, որը մենք չենք անում, եւ ընդհակառակը գործողություններ են ձեռնարկելու այդ գումարները հետ բերելու համար։ Շնորհակալ